2025 թվականի հոկտեմբերի 28-ին Panormania հեռուստաալիքով է ներկայացվելու «Օպերացիա Խովաշենը» սերիալի 16-րդ սերիան։ Ընտանեկան հայրը Կառլենը հարստաշատ ու հարգված գործարար է, սակայն մեծ կարողությունը նրան երջանիկ ծնող չի դարձրել, տարբեր կանանցից ունենալով երեք երեխա, նա փորձում է նրանց երջանիկ դարձնել փողի միջոցով։ Չհրաժարվելով ոչնչից, աշխատաշատ լինելու պատճառով Կառլենը չի զբաղվել երեխաների դաստիարակությամբ, ի վերջո հասկացավ, որ նրանք ամբողջությամբ դուրս են եկել վերահսկողությունից, անհրաժեշտ է ինչ-որ միջոց ձեռնարկել։ Մի գեղեցիկ առավոտ նրանց տուն ներխուժում է հատուկ ջոկատը, Կառլենին ու նրա ունեցվածքը ձերբակալելու նպատակով, ձերբազատվելու համար նա ընտանիքին տեղեկացնում է, որ պետք է փախչեն ու թաքնվեն անտառներում, այս օրից սկսած նրանք կկանգնեն առանց հարմարավետության հարստության։ Կառլենը հույս ունի, որ առանց հարմարավետության փողի կյանքը կփոխի երեխաներին, կսովորեցնի գնահատել աշխատելը, հասկանալ, որ կյանքում ոչինչ անվճար չի տրվում։ 16-րդ սերիան կրկին զարմացնում է իր դինամիկայով, էմոցիոնալ խորությամբ, յուրաքանչյուր կերպար բացահայտվում է նոր կողմից, իսկ սյուժեն պահում է դիտողին լարվածության մեջ մինչ վերջին րոպեն։ Սցենարիստներն ու դերասանները կարողացան փոխանցել իրական ընտանեկան զգացմունքներ ու մարտահրավերներ, ինչը սերիալը դարձնում է ոչ միայն հետաքրքիր, այլ նաև ուսուցողական։